Բարեց է սիրել հերուստադիտող, ահա Վասիկ գրգին անգամ եթերում է Քարից Փափուկ հերուստանախագիծը։ Նոր փաղաթրադոմսերով, սննդարար ուտեստներով փորձում եմ ձեր առօրյա խոհանոցային հոգսերը մի փոքր լինի մեղմել։ Այսօր միասին պատրաստելու ենք հումուս եւ հավով ռոր։ Գնացինք։ Սիրելի հերուստադիտողներ, մեր հաղորդման գործընկերներից է Mistral ընկերությունը, որը պաշտոնապես ներկայացնում է մի շարք հայտնի բրենդներ։ Նրանցից ցեզ ենք ներկայացնում Յասն Սոլնուշկա Աբրանկանիշի Վարսակի Փաթիլները, որը Փոլորիս Նախաճաշի անբաժանելի ընկերն է։ Գուդեսնիցա Աբրանկանիշի հրաշագործ եւ յուրահատուկ ալյուրների տեսականին Սենսոյ Աբրանկանիշը, որը հայտնի է իր սոյայի սոսերի լայն տեսականիով եւ ֆունչոզա լապշաներով։ Լավգա Աբրանկանիշը, որը հայտնի է բոլորիս համեմունքների ամենամեծ ու բազմազան տեսականիով։ Լավգա, համի արվեստ։ Դվյալ Աբրանկանիշերի տեսականին ձեռք բերելիս ըստուգեք ներգրող Mistral ընկերության մագնիշումը, որպեսզի ձերծ մնաք գերծ աբրանկներից։ Հումուս. Սիսեր 500 գրամ, սխտոլ 2 պճե, թահին 200 գրամ, կիտրոնի հյութ, ձիթայուղ, սպիտակ պղպեղ, սև պղպեղ, քիմիոն, աղ։ Հումուս փարը արաբերենով նշանակում է սիսեր եւ սիսերը պատկանում է բակլազգիներին։ Այսօր միասին պատրաստելու ենք, ինչպես ասի, հումուս։ Հումուսը արաբական նախուտեստ է եւ Եգիպտոսում, Լիբանանում, Գիբրոսում, Հունաստանում ունի դարբերակներ։ Եվ գիտեք, որ վերջին դարներին նաեւ Հայաստանում է բավականին տարածում ունեցել հումուսը, քանի որ մեր հայրենագիտները ինչ-ինչ պատճառներով, դժբախտաբար, դժբախտ պատահաններով, բայց մեզ համար ուրախալի է, որ իրանք եկան Հայաստան, դեղափոխվեցին Հայաստան, Սիրիա հայերի եւ Լիբանանա հայերի շնորհիվ այս ուտեստը Հայաստանում գրգին անգամ պոպուլարիտե շահեց։ Ուրեմն, ինչ պետք է անենք։ Սիսերը նախապես խաշել ենք եւ թաղանթից մաքրել ենք։ Թաղանթից մաքրելու համար սիսերը պետք է անպայման օգտագործեք սոդա, 1 ճաշիկ քթալ սոդա, որ լցնեք, երբ սիսերը խաշում եք, թաղանթը շատ-շատ շուտ կմաքրվի։ Ճիշտ է, հադիկ-հադիկ պետք է մաքրեք, բայց շատ ավելի հեշտ դուրս կգան առանց սոդայի։ Ուրեմն սիսերը այստեղ այսպես լցնենք։ Շատերը ինձ հարցրել են, որ իսկապես բանը ո՞նց է պատրաստվում, մի օր սարքի-սարքի, ահա վասի հումուսի հերթը այսպես եկավ։ Մի քիչ երման ջուր եմ ավելացնելու, դուք կարող եք պահել ձեր այդ երածրած, այսինքն սիսերի եփած ջուրը։ Ես քանի որ չեմ պահել, այդ իսկ պատճառով մի քիչ երման ջուր եմ ավելացնելու, որ հեշտ հարեմ։ Մի օր էլ անպայման կպատրաստենք արաբական խոհանոցից կրկին անգամ եւ մեր շատերի կողմից սիրվող մութաբալը, մութաբալն էլ սարքում են սմբուկի խույսով։ Սմբուկը վերածում են խույսի եւ թահին են ավելացում նորից։ Ուրեմն եկեք սա վերածեմ խույսի, նոր շարունակեմ բաթնել։ Ես առաջարկում եմ, որ կարող եք մի քիչ հադիկներ թողնել, շատ ավելի հետաքրքիր է, քան լրիվ խույսի վերածել։ Արդեն այդ մագարտագի է, ինչի ես ուզում եմ սա, կարանք այլևս չհարել։ Ուրեմն սիսերը խույսի վերածեցինք, հիմա պետք է համեմունքները ավելացնենք։ Հիմնական համեմունքը քիմիոնն է, պետք է անպայման լինի սիսերի մեջ, բայց կարող եք դուք արդեն ձեր նախասիրությամբ նայել մշակել ձեր դարբերակը, բայց սիսերի այս ուտեստով պատրաստվող հիմնական նախբանը, փաղաթրադոմսը քիմիոնն է։ Ուրեմն քիմիոն օգտագործելու ենք սպիտակ պղպեղ։ Ավասիկ մեր Mistral ընկերության հաջելի եւ իսկապես համի արվեստ ու համեմունքները բավականին հաջելի է, երբ խոհանոցում օգտագործում ես պրոֆեսիոնալ համեր եւ դա քո գործը ավելի հեշտացնում է եւ պրոֆեսիոնալ գործիքներ։ Տեսեք այս սիրուն սպիտակ պահիկը իմ գործը ոնց է հեշտացնում։ Պատերից ամբողջ մաքրեցինք, հավասար փաշխեցինք, աղ
հումուս հասկացողությունը կարող եք դուք պատրաստել նաև ինչու՞ չէ այլ ընդերեններով, այսինքն այս բարակային ես սիսեր օգտագործեցի, որտեղ մենք միշտ դասական դարբերակ ենք պատրաստում, գիտեք, դուք կարող եք փորձել լոբիով, կարող եք փորձել ինչու՞ չէ ոլորով, կանաչ ոլորով, եւ արդեն այդտեղ կարող եք օգտվել մեր միս գործընկերոջ կանաչ ոլորից։ Ուրեմն զեյթունից եթե ենք ավելացնում մեջը, ամենավերջում լիմոնի հյութն է, շատ զգուշ պետք է խառնենք, որովհետև կարող է կտրվի։ Լիմոնի հյութը տենց հատկություն ունի, որ կտրում է, եթե սխալ ենք ավելացում։ Սպիտակ պիպարը արեցինք, քիմիոնը արեցինք, հիմա սխտորը ջզմենք։ Սխտորն էլ կարող եք այդպես թողնել, որ խրտխրտան ադամիդակ կա, շատ ավելի հաճելի է, քան փյուրեի վերածված սխտոր։ Դրա համար ես ընդամենը սիսերը հարեցի եւ մնացած ամեն ինչը տեսնում եք, այսինքն ճզմած կամ կտրատած կարող եք օգտագործել։ Եվս մի բջեխ։ Եվ պիտի ավելացնեմ արդեն թահինը։ Թահինը քունջուտի, սիզամի եւ խույսն է եւ յուղն է։ Այս բարակային սիզամի հատիկները արել են եւ այսպես ստացել են նաեւ այս թահին թանցրուկը, որը մի շարք ճաշերի մեջ մենք օգտագործում ենք եւ մենք ընթացքում անբավական ունենանք այդպիսի փաղատրատոմսեր, որ թահինը տարբեր ձևերով օգտագործում ենք։ Եվ արդեն խառնենք կամաց-կամաց թահինը։ Թահինն էլ այդպես կարող եք խառնել, որ միանգամից չլինի։ Ես հիմա մի հատ տալ վերցնեմ, որ համտեսեմ նաև, որպեսի համերը ճիշտ լինեն։ Դե լիմոնի հյութը չեմ դրել։ Ահ։ Եվ հիլի թայն։ Ինքը այսպես մուկ տեղին գույն ունի, բայց երբ լիմոնը արդեն խառնենք, իր գույնը բացվելու է։ Սիսերը բավականին օգտակար եւ բավականին վիտամիններ բարունակող բակլազգի ընդեղեն է, մեջը Ա վիտամին, B1, B2 վիտամինները բարունակում եւ բավականին օգտակար է մեր օրգանիզմի համար։ Ահա, տեսեք, այսպես մի հատ խույսը ստացանք։ Հիմա պիտի ավելացնենք լիմոնի հյութը։ Մի անգամից տեսնելու եք, որ գույնը փոխվելու է։ Թեպի ավելի բաց, այսպես բեժ։ Այս բահը կարևոր է, պետք է անընդհատ խառնելով լիմոնի հյութը տարածեք։ Տեսեք, արդեն գույնը բացվեց, եթե նկատում եք։ Մի քիչ լիմոնի հյութ։ Եվ ահա եւ վերջ։ Մեր հումուսը պատրաստ է, կհանդիպենք մի փոքր անց։ Հումուս պատրաստման եղանակը։ Թաղանթը մաքրած սիսերը հարիչով խյուսի վերածել, սխտորը ճզմել, ավելացնել թահինը եւ համեմունքները, վերջում ավելացնել կիտրոնի հյութ, ձևավորել ձիթայուղով եւ կարմիր պղպեղով։ Ադգուրմանը Աբրանքանիշը ներկայացնում է բարձր որակի հատգեղենի եւ բահածոների ամենից ամենահամեղ տեսականին։ Նոր համ, նոր անուն մեր շուկայում։ Փորձեք եվրոպական արդատության հատնդիր ոլոր, քաղցր եգիպտացորնի հատիկներ, խրտխրտան կորնիշոններ չիլիով, ինչպես նաև խրտխրտան կորնիշոններ չիլիով եւ սխտորով։ Ադգուրմանան առաջարկում է բարձր որակի, երկար գլոր, շոգեհարած բրինձների տեսակներ։ Հնդկացավար, ոսպ, ցավար, թեղին ոլոր եւ հաճար։ Ադգուրմանա, ամենից ամենահամեղ։ Հավով ռոլ։ Հավ 1 հատ, հավկիտ 3 հատ, բաստուրմա 100 գրամ, բազուկի ճավ 1 կապ, դեղին պանիր 100 գրամ, թթվասեր 3 ճաշի գտալ, կարմիր պղպեղ, սև պղպեղ, աղ։
Ուրեմն հումուսը պատրաստեցինք եւ դրեցինք սառնարան, որ ինքը մի քիչ հանգստանա, մենք սպառվենք մեր հավի ռուլետով։ Հավի ռուլետի համար մեզ պետք է բազուկի ճավ։ Ուրեմն բազուկը այսպես պետք է կտրատենք, բազուկի ճավը ավելի ճիշտ է։ Քնենք, որ ինքը մի քիչ եփի։ Սա ստեղ թողեփի, մենք ինչեվ մնացած բաղադրիչները պատրաստենք։ Հավը լադիներենով անվանում են Callus domesticus, ընդելացման երևի այդ թերմինն է domesticus-ը, եւ շատ դարբեր դեղեցություններ կան։ Մեկը ասում է, որ մեր թվարգությունից առաջ 2000 տարի առաջ, մի ուրիշ դեղեցության մեջ ասում են, որ մեր թվարգությունից առաջ 3200 տարի առաջ, մեկը ասում է, որ դա սկսել են ընդելացնել հավը 8000-ից 6000 տարի առաջ մեր թվարգության, եւ այլն եւ այլն։ Դարբեր գիտելիքների են հասնում, մենք երբ հավի մասին սկսում ենք արդեն դեղեցություն հավաքել, բայց ով որտեղ կամ ինչպես եւ ինչ պայմաններով ով որ ընդելացել է, շատ լավ բան է արել, որովհետեւ բավականին համով եւ սննդներով հակեցած, սննդով հակեցած եւ վիտամիններով հակեցած միս է հավի միսը, նամանավանդ այն օրերին, որ մրսածություն եք ապրում կամ զգում եք, որ արդեն թեբի գրիպոզ իրավիճակ է գնում, այս օրերին բավականին ակտուալ է, ինչպես գիտեք, միանգամից կարող եք դիմել հավի արքանագով աբուրների, որովհետև իսկապես միանգամից, այսպես ասած, ոտքի է հանում հիվանդ մարդու մրսած։ Այդ իսկ պատճառով ես առաջարկում եմ, որ հավի բուլյոն եւ հավի միս օգտագործեք ձեր սննդագարկում։ Ուրեմն այսօր մենք ինչ ենք անելու, այս բազուկը թող այսպես փափկի, մենք ունենք այստեղ հավ, որը ոսկորահան ենք արել եւ նախապես համեմել ենք կարմիր փոշի բղբեղով եւ սև բղբեղով։ Իր մեջ ծվածեղ պետք է պատրաստենք բաստուրմայով, առաջ այդ ծվածեղը պետք է դնենք, հետո բազուկի այս ճավերը, հետո իրան պետք է ռոլի վերածենք ու դնենք ջերոցի մեջ։ Վրան ավելացնելու ենք թթվասերով կարմիր բղբեղից մի հատ թանցրուկ, բավականին համով է լինելու, ու սպասելու ենք էփի եւ կարմրի վերջին դեսքը ստանա եւ մենք իրեն ճաշակենք։ Սա սենց անենք, քանի որ նույն դեղ ենք օգտագործելու, ոչ մի խնդիր չկա այդ իսկ պատճառով։ Այսպես բանը պաստում ենք, մանրացնում ենք։ Երեք հատ ծվով եւ բաստումայով մի հատ համով ծվածեղ ենք պատրաստում այս հավի համար։ Այս բարակային մեջը աղ չեմ ավելացնում, որովհետեւ կարող է բաստուրման իր աղը թողնի, երբ տականալը սկսի եւ եփի։ Այդ իսկ պատճառով պետք չի մեջը ավելացնել աղ։ Ահավասիկ մեր կոմպլեքս բարի տաբակները, որ իսկապես ինձ շատ-շատ են օգնում խոհանոցում ինչ որ գործ անելուց եւ ինչ որ նոր բան ստեղծելիս։ Մի քիչ բաստուրման դնելու եմ, մի փոքր ձետ կարող ենք օգտագործել, շատ քիչ, իսկ արագ չէ։ Այս երկու դեստը, այսինքն հումուսը եւ հավը, իրար շատ վայելում են եւ համատրվող ուտելիքներ են։ Հումուսը նաեւ կարող եք դուք օգտագործել այլ մսային ուտեստներով էլ։ Տակը իջացնենք եւ մեր ձուն ավելացնենք։ Արդեն բազուկը կարծում եմ կարող են այո անջատել։ Այսպես իր բոլոր ջուղերով կարող ենք ավելացնել, էփել, որովհետեւ բոլոր վիտամինները, որ ինչ որ անդադար ասում եմ, բազուկի էլ բավականին հակեցած է վիտամիններով, իր ամբողջ այդ վիտամինները նաեւ ինչպես տերևների մեջ, այնպես էլ գոթերի մեջ պարունակում է։ Այդ իսկ պատճառով, քանի որ էփելով եք օգտագործելու, կարող եք այս ճավերը տենց էփել, որ ջուղերը, այդ գոթերը մնամ այս ճաշի մեջ, որտեղ վերջում ռուլո դառնալու եւ տաբակբերի ասա կարող եմ անջատել, այսինքն ավելի ճիշտ է ջերոցի մեջ ամտնելու, դա արդեն տաբակվելուց ավելի առողջարար է։ Սենց մի քիչ պաստուրմ են գույնափոխում, ավելացնում ենք մեր ձուն։ Ստանում ենք մի հատ ծվածեղ պաստուրմայով։ Սա կարող եք արդեն
մեր օրերը կամած-կամած գնում են թեպի ամանոր։ Կարող եք ձեր ամանորյա սեղանին կամ ոչ նույն օրը մի օր հետո կարող եք գիրարել, բավականին հետաքրքիր դեսք էլ ունենալու, երբ կտրատում եք այդ կանաչը, բաստուրմայի կարմիրը, ձվածեղի այդ տեղին գույնը բավականին հետաքրքիր դեսք է առնում։ Մի քիչ կարող ենք սեբղբեղ ավելացնել այս պարակայում այստեղ, որ հավի միջուկով, այսինքն մեջ կսված ձվածեղի համը համահունչ լինի։ Հավի մեջ էլ եմ որովհետև սեբղբեղ ավելացրել։ Gallus domesticus, այսինքն տնական հավ։ Ակը կարող ենք անջատել, այս վերևի հատվածը մի քիչ պնդանա, արդեն կարող ենք մեր ռոլը պատրաստել։ Վերջում, երբ արդեն այդ ամեն ինչը շարելու ենք, վերջում ավելացնելու ենք դեղին բանիր։ Այստեղ մի քիչ կարմիր բղբեղ ավելացնեմ, սոսն էլ պատրաստենք։ Այս գործողությունը անում ենք, որպեսզի հավասար կարմրի, թթվասեր ասա, և մի քիչ կարմիր բղբեղ ավելացրեցինք, այսինքն մի հատ թանձրուկ ենք ավելացնում, պատրաստում, և կսելու ենք հավի վրա։ Քանի որ ձեռնոցով եմ, ես երևի այդ գործողությունը վերջում կանեմ ձեռնոցով, ձեռքով։ Ուրեմն տեսեք այս ձվածեղը, տեղադրում ենք այսպես հավի մեջ։ Բազուկի ճավը նույնպես ավելացնում ենք։ Հավը նախապես ոսկորը հանենք արել, ոսկորը հանանելու համար կարող եք դուք դիմել համացանցի օգնության, որովհետև դա ես ցույց չկարողացած, դուք կարող եք նայել և տեսնել ոնց են հավը ոսկորը հանանում։ Այս դեպքում հավի կաշին չենք հանում, որովհետև մեզ պետք է, որ դրսի այդ իրավիճակը ամուր մնա, այդ իսկ պատճառով հավի կաշին ես չեմ հանել, այստեղ պանիրն էլ ավելացնենք, ասում այսքանը բավական է, մի քիչ էլ այստեղ, ու որոշում եք որ դիրքով, այսինքն եթե ուզում եք, որ ձեր ռուլետը լինի կարճոտ և լավ թոթոլիկ, այսպես այս հատվածից կարող եք պատտել, եթե ուզում եք, որ լինի երկարավուն և նեղ, այս կողմից կարող եք, ես ուզում եմ այս կողմը պատտեմ, որպեսի ինքը լինի կարճ և թմբլիկ ռոլ։ Համսիկ այսպես։ Բոլոր այս պատրված կողմերը, որ տեսնում եք, ոչ մի խնդիր չկա, դա թթվասերը ծածկելու է, կարող չանանք ստանալ, կամ սենց ձերքի օգնությամբ դա ներս մտցնել և եզրերը փակել այսենց։ Ուրեմն այստեղ թթվասերը։ Տեղափոխենք սինի մեջ, ջերոց։ Մի քիչ են դեռ կարող ենք ավելացնել այս ամբողջ թթվասերը, որտեղ ինքը երբ արդեն սկսի տաքանալ, հալվելու է։ Սա է մեր վերջին դեսքը, գնացինք ջերոց։ Ահա, սենց, վերջ։ Կհանդիպենք մի փոքր ուշ։ Հավով ռոլ պատրաստման եղանակը։ Հավը ոսկրահան անել, համեմեր, դնել մի կողմ։ Ձուն հարել, մեջը ավելացնել կտրատած բաստուրման և պատրաստել ձվածեղ։ Կողքին տապակել նաև բազուկի ճավը։ Հավը երեսին տեղադրել ձվածեղը, տապակած բազուկի ճավը և քերած դեղին պանիրը։ Այս բոլորը համեմել սև պղպեղով և հավը վերածել ռոլին։ Թթվասերի մեջ ավելացնել աղ և կարմիր պղպեղ և այս թանձրուկը քսել հավի վրա ու տեղափոխել ջեռոց։ Ուրեմն եկեք հումուսը ձևավորենք, մինչ մեր հավը մի քիչ էլ եփի այդտեղ։ Տեսեք ինչ լավ ճիշտ թանձրությամբ հումուսը ստացվեց, այսպես մի քիչ այստեղ վերցնենք, ապսեի ճիշտ մեջտեղը դնում ենք։
Եվ այսպես ապսեն բտտացնելով թկալի օգնությամբ իրան այսպես ամբողջ ապսեով բացում ենք։ Գույների հագատրությունը բավականին սիրուն եղավ կապույտ ապսեով եւ դեղին այսպես հումուսը նոր քիմյոն այսպես կծեր կարող եք անել եւ կարմիր պղպեղ ենք ավելացնելու ամենավերջում պետք է տնենք ձետ այս բարակային երբ զարդարում ենք զեյթունի ձետ հումուսը իդեպ արեմտյան Հայաստանի մուսալեր շրջանում էլ բավականին հայտնի եւ մինչեւ այսօր այնտեղ ապրող հայերի կողմից կիրառվող նախուտեստ է մի օր ծեր ճամփան եթե մուսալեր ընկնի անպայման այցելեք Վակովքյուղ եւ այնտեղ կտեսնեք որ հայկական գյուղ կա մի հատ է 7 հատ գյուղից մնացելա մի հատը բայց այսօր մուսալերցիկ եդեն վերադառնում իրանց բապենական հողը ըհը սա մեր հումուսն է Եվ արդեն հավահանենք ու ձևավորենք։ Օլալա, շատ լավ կարմրել է։ Ճիշտ ժամանակին ինչա մտենք։ Առանց այրվելու։ Ապա։ Ես վրան ավելացրել եմ, տեսեք, խոշոր աղ, խոշոր աղը այս բարակային բավական գործ է տեսնում, որտեղ արդեն մեջը բաստուրմա գա, ինքը աղի է։ Սենցանենք, եկեք իրան այստեղ քաշենք փայտի վրա։ Քանի որ դակ է, բավականին ազգուշ պետք է լինենք, որովհետև կարող է փխլվի, բայց այսպես տանակ մեր գործին շատ օգնելու է։ Հեշտացնելու եմ իր գործը եւ սա բահեմ եւ անմիջապես այստեղ մի հատ փոքր դորով հանդեսեմ։ Ուզում եմ ասեմ համով։ Եվ այսպես մեր ռուլետը տեղափոխենք այդ համանի մեջ։ Ինչ ախորժելի տեսք ունի։ Եվ այս ռուլետի գողքին առաջարկում եմ Միստրայել ընկերության Սենսոյ Աբրանկանիշի ինչու՞ չէ կարող եք օգտագործել սոյայի սոս եւ իրենց այդ համով Սենսոյի չիլի սոսը կամ գիսաքաղցր կամ լրիվ քաղցր արդեն դա ծեր հայեցողությանն եմ թողնում։ Ես այս բարակային անմիջապես այստեղ ավելացնելու եմ սոսերը։ Սա կիսաքաղցրն է, կարող եք դուք չիլին օգտագործել եւ սոյայի սոս։ Բավականին վայելում է հավին։ Եվ գողքը ադգուրմանայից եգիպտացուանի գողրեր, խրտխրտան, մարինացված վարունգ եւ լոլիկ։ Ահա վասիկ պատրաստենք մատուցման։ Այսօր միասին պատրաստեցինք հումուս եւ հավով ռոլ։ Ուրեմն, հույսով եմ իմ փաղատրադոմսերը եւ խոհանոցային գաղտնիկները ինչ որ չափով խոհանոցում ձեր գործը հեշտացնում է։ Մի մոռացեք բոլոր հաճելի ուտելիքները անպայման համեմեք սննդարար մթերքով։ Բարյախորժակ, կհանդիպենք։